Բարեկամներ, Բարի Լուիս, եթերում է Ամերիկայի ձայնը Վաշինգտոնից։ Եկեք այսօր խոսենք բժշկության ու առողջության մասին։ Չնայած այսօր աշխարում մեծ ուշադրություն է հատկացվում բուսաբուժությանը, գոյություն ունեն որոշ բույսեր, որոնցից հարկավոր է հեռու մնալ։ Ոչ բոլոր բույսերն են ցանկալի։ Բույսերի ինվազիվ տեսակների տարածումը լուրջ խնդիր է։ Ջրային հակինթները Իրաքի Տիգրիս գետում օրական 2-ից 4 լիտր ջուր են ներծծում, ինչը կարող է օդի աղտոտվածության և բնապահպանական այլ աղետների պատճառ հանդիսանալ։ Ճարտարագետ Քալդուն Ռահիմն ասում է, որ ստիպված են ֆիզիկապես տեղահանել այս բույսերը։ Նրա ընկերության տնօրենը գտնում է, որ ոռոգման խնդիրների պատճառով ալս հարթաջրանցքից պիտի մեծ քանակությամբ բուսականություն հեռացվի։ Եթե սա չարվի, նրանց թիվը մի քանի շաբաթվա ընթացքում կկրկնապատկվի։ Ալլահ Հուսեին Աբասը գտնում է, որ այս բույսերը խոչընդոտում են ոռոգման, էլեկտրականության և նավթահանման աշխատանքներին և պիտի անպայման տեղահանվեն։ Բույսերի ինվազիվ տեսակների տարածումը խնդրահարույց է ամբողջ աշխարում։ ԱՄՆ-ի անտարային ծառայության համաձայն, որոշ ինվազիվ բույսերի տարածումը խոչընդոտում է հայրենի բույսերի տարածմանը, ինչպես նաև կենսաբազմազանությանը և էկոհամակարգին։ Բուսականից անցնենք կենդանական աշխարհ։ Շվեյցարիայի նյարդաբանները անդամա լույս կապիկների վրա նոր փորձեր են իրականացրել, որոնց արդյունքը իսկապես աննախադեպ է։ Շվեցարացի գիտնականներին հաջողվել է վերականգնել անդամալույս կապիկների շարժունակությունը։ Քանի որ ողնաշարային վնասվածքի դեպքում ազդանշանը ուղեղից չի հասնում շարժման համար պատասխանատու մկանին, գիտնականները այլ լուծում են գտել։ Լոզանի համալսարանի հիվանդանոցից Ջոսլին Բլոքը ասում է, որ իրենք առաջին անգամ հատուկ նևրոլոգիական սենսոր են տեղադրել կապիկի ուղեղի վրա, ինչպես նաև հատուկ իմպլանտ կապիկի ողնաշարի վնասված հատվածում։ Սենսորը ոտքի շարժման համար պատասխանատու ազդանշանը ուղարկում է համակարգչին, որը վերծանում է այն և հետ ուղարկում ողնաշարի վրա տեղադրված իմպլանտին։ Արդյունքում մկանը ակտիվանում է և կապիկը կարողանում է առաջվապես քայլել։ Մարդկանց շրջանում որոշ հիվանդներ երիկամների փոխպատվաստման համար ստիպված են հերթագրվել և սպասել տարիներով, իսկ ոմանք ռիսկի են գնում, դիմելով այլ քայլերի։ Երբ Իրմա Հենդրիքսը պատրաստվում էր երիկամի փոխպատվաստման ենթարկվել, բժիշկները նրան ասացին, որ պետք է սպասի 5 տարի, որպես այլընտրանք Իրման համաձայնեց մասնակցել նոր հետազոտությանը, որի համար հերթագրվելու կարիք չկար։ Այս հետազոտությունը, սակայն, պարունակում էր հեպատիտ C-ով վարակվելու ռիսկայնություն, որը բժիշկները պատրաստվում էին բուժել, բայց առանց երաշխիքների։ Իրմայի խոսքերով առողջ երիկամ ունենալը իր համար կարևոր էր, իսկ հեպատիտ C-ն բուժելի հիվանդությունը, անգամ եթե երիկամը հեպատիտով տարապող մարդուն է պատկանել։ Պենսիլվանիայի համալսարանի դասախոս բժիշկ Ռիզիսը ասում է, որ իրենք երիկամի փոխպատվաստման հնարավորություն են տալիս հիվանդներին։ Այնուհետև անհրաժեշտության դեպքում նաև բուժում են հեպատիտը։ Նոր դեղորայքները բուժում են հեպատիտ C-ով վարակվածների 95%-ին։ Եթե այս հետազոտության արդյունքները բավարար լինեն, ապա հեպատիտով ախտահարված 100-ավոր դոնորների երիկամները հնարավոր կլինի օգտագործել փոխպատվաստման համար։ Դեռևս մնում են բազմաթիվ հիվանդություններ, որոնց դեմ դեղամիջոցի որոնմամբ են զբաղված լավագույն համալսարանների և հետազոտական կենտրոնների մասնագետները։ Ըստ գիտնականների, գենային փոփոխության նոր փորձի արդյունքում հնարավոր է գտնել մանգաղաձև բջջային սակավարունության բուժման դեղորայքը։ Այս հիվանդությամբ աշխարհում տարապում է 5 միլիոն մարդ, որոնց մեծ մասը բնակվում է Աֆրիկայում։ Բերկլիի համալսարանի դասախոս Մարկ Դուիթն ասում է, որ հայտնի է, թե մուտացիայի որ փուլում է առաջանում հիվանդությունը։ Պարզ է նաև այն, որ մուտացիան հաջողությամբ շտկելու դեպքում կկարողանան գտնել նաև հիվանդության դեղամիջոցը։ Ըստ գիտնականների, հիվանդության հետևանքով արյան կարմիր բջիջները ձևափոխվում են և արգելափակում արյան շրջանառությունը, վնասելով օրգաններին։ Փորձարկումների ժամանակ մուտացիոն փոփոխությունները դրական արդյունք են գրանցել մկների վրա։ Չնայած այս դրական արդյունքին, դեռ տարիներ են հարկավոր հետազոտության ավարտի և դեղամիջոցների ստացման համար։ Բարեկամներ, այսօրվա համար նախատեսել էինք այսքանը։ Մնացեք երջանիկ, ապրեք երկար և ամենակարևորը՝ առողջ։ Եթերում էր Ամերիկայի ձայնը, արդեն ձյունածածկ Վաշինգտոնից։